Դե ի՞նչ հարգելի բարեկամներ։ Մի քանի ոպեից նոր տարի է։ Գլորավոր բոլորի նոր տարին։ 2021-ին մենք ձեզ ներկացել ենք մամուլի ամենաուշագրավ լուրերը, իսկ հիմա կներկացնենք վերջին նյութը։ Շտաբի պետ Մոսի, Սեյրան Օհանյան, Վիտալիք եւ Այլոկ, տոհենց նաեւ Արայիկ։ Սրա մասին ինչ կասեք։ Ինչու համազարգ չի եղել։ Ձեզ զեկուցվել է سوشի նախքին խաղակապետ բահարցտուր այստեղ ընդեղ հետույքդ էս պատրում տեղյակ ճես դու էլ հարցրու ինչի համազարգ չի եղել հստակ կոորդինատների ուղությամբ ես կասեմ շուշին ու հադրութը հենց դուկ կամ ձեր միջոցով տրվեց որովհետև սերժա ռոբի առաջար առաջարկած 7 շրջաններից ավելիներ պահանջվել իսկ դուկը դա գիտեիք պետք էր տալ հարցը փակել գտնել խավության նոխազին հեղաշրջումից հետո ու շարունակել վայելել սա էր որ հազարավոր մեր եղբայրների նահատակության պատճառ յեղավ ու հայրենիքի կորուստ ձեր քաղաքական երկչոտության պատճառով իր Facebook-ի էջում գրել է գնել Սարգսյանը Արամ Սարգսյանը փակագծեր է բացում։ Ֆակտոր TV-ի հartzazrույցը Հանրապետություն Կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։ Հարց. 2021 թվականը հետպատերազմական տարի էր, նաև քաղաքական բազմաթիվ իրադարձություններ տեղի ունեցան։ Սահմանին լարվածություն կար։ Մեր քաղաքացիները սպասում էին, թե բանակցություններն ինչպես են ընթանալու, ինչ լուծումներ են լինելու։ Մեր սահմանների ապահճրջապակմանը եւ Արցախին վերաբերող 2021 թվականին արդյոք դուրս եկանք մղձավանջից։ Պատասխան. 2021 թվականը սկսեց նրանով, որ Հայաստանի բանակցության մի մասը մտածում է որ այս իշխանությունը չմնալու փոխվելու է անգամ ոմանք ողքեվորվել էին եւ արդեն իրենց առանձնատներում քննարկում էին ապագա պաշտոններին նշանակում ժամանակավոր կառավարության խնդիր էր դրված տարբեր ուղությունից ու կառույցներից ներառյալ գլխավոր շտաբից բազմաթիվ հայտարարություններ էին հնչում իշխանության հրաժարականի եւ այլնի մասին հրաπαրակներում շատ մարդ հավաքելու կողքեր էին արվում ես դրական եմ համարում այն որ այդ գործընթացներն արդյունք չտվեցին քանի որ դրանք հակասահմանադրական գործընթացներ էին եւ արցունքի պարագայում նոր միջադեպեր էին լինելու այս առումով երկինն առաջ ընթաց ունեցա որով հետեւ արտահերտ ընտրություններ տեղի ունեցան որի կողմնակիցներն էինք նաեւ մենք իշխանությունն այտարումով բավականին ժամանակ կորցրեց եթե չձգձգ քային փողոցային գործընթացները տեղի չեն ունենա դարվա սկզբին կային կանխատեսումներ կան որ ամեն ինչ ծախված է շուտով հանձնելու են մարդիկ տեղանուններ էին նշում սկսած Տիգրանաշենի մինչև Տավուշի գյուղեր ու Սյունիք տարին ամփոփում ենք առանց դրանք անձնելու խորուրդ կտամ այդ պիսի կոնխատեսումներին չհավատալ դրանք ավելի շուտ բայղուշություններ էին եւ անհանգստություն պատճառեցին մեր ժողովրդին այն ընտանիքերին որոնց ցավակները բանակում ծառայում էին դարվասկզբին ադրբեջանը համարում էր որ արցախի խնդիրը լուծված է ռուսաստանի դաշնության նախագահը հռչուներ պահպանում ու չեր հակադարձում հայաստանի հանրապետության վարչապետն էլ հակադարձում էր ասելով խնդիրներ գույցուն ունեն։ Ես համարում եմ, որ ունենք առաջընթաց՝ տարվա վերջում սկսեցին առաջ քաշել Արցախի կարգավիճակը ԵԱՀԿ Մինսկի խմբում քննարկելու հարցը, հանդիպումներ եղան Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների միջև, Հայաստանի հանրապետության վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի միջև, Հայաստանի հանրապետության վարչապետը ելույթ ունեցավ Բայդենի կողմից հրավիրված ժողովրդավարություն գագատնաժողովին։ Կարևոր եմ համարում Հայաստանի հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի այցերը Եվրոպա եւ Արաբական երկրներ, որոնք դրական արդյունքներ գրանցեցին։ Արարատ Միրզոյանի հանդիպումներն ու ելույթները եւս բավականին դրական են գնահատում, այսինքն արտաքին քաղաքականության առումով տարին փակեցինք լուրջ ձերբերումներով։ Ներքաղաքական կայունության առումով եւս ունենք լուրջ ձերբերումներ։ Մենք արագ վերականգնվող ժողովուրդ ենք, ինչը ինքնշատ ուրախացնում է։ Հարց. եկեք դետալավորենք, պարոն Սարգսյան պատասխան ցavok տնտեսության առումով ճունենք ձերկբերումներ ճունենք գլոբալ մշակված ծրագրեր թե առաջի կա 4-5 տարիներն ինչ ենք անելու որ կարողանանք խոսել գոնե փափուկ ուժի դիրքերից կարողանանք մեր իրավունքները պաշտպանել մեր պետականությունը ամրացնել Հարց. Խորհրդարանական ընտրություններ տեղի ունեցան եւ խորհրդարանում հայտնվեցին իշխանությունը եւ ծայրահեղ անդիմությունը։ Չստացվեց իշխանության եւ խորհրդարանական անդիմության աշխատանքը, արդյոք 4 տարի ականատեսեն գտնելու նրանց ծածկերտուկներին եւ իր արդյունշամի ու դավաճան հայտարարելուն, այդպես երկինն առաջ չի գնում։ Իրավիճակն ինչպես կ հանգուցալուծվի 2022 թվականին։ Պատասխան։ նախ անցած տարի տեղի ունեցած խորհրդարանական ընտրություն ությունները անցկացվեցին ժողովրդավարության սկզբունքով ընտրություններում մեր ժողովուրդն իր քվեն տվեց горцоղ ուժին, որը պարտվել էր պատերազմում, նաև իր քվեն տվեց նախկիններին, չտվեց մեզ։ Ես հարգում եմ ժողովրդի ընտրությունը, այս ուժերը խորհրդարան մտնելով պետք է մտածեն այս ցաներ իրավիճակից երկիրը հանելու մասին, ոչ թե մեկը մյուսին հողատու կամ թալանչի ասելով, դրանով երկու ուժերն էլ կորցնում են։ Քիչ հավանականեմ համարում, որ դեղի կունենան արտահերտ գործողություններ, որովհետև չեմ տեսնում այդ պիսի քաղաքական ուժ, որը կկարողանա փողոցանել, քրիտիկական քանակությամբ զանգված, որը կարող է իշխանություններին պարտադրել իշխանափողություն։ Շատ կարևոր լուրերի շարքից։ Պաշտպանության նախին նախարար Դավիթ Տոնոյանի նկատմամբ հարուցված քրեական գործի նախաքննությունն ավարտվել է։ Հունվարից գործը կմտնի դատարան։ Free News-ը ի՞նչ է եմը, գրում է Լավրովն ու Բայրամովը քննարկել են Երևանի եւ Բաքվի հարաբերությունների կարգավորումը։ Ռուսաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովը եւ Ջեյհուն Բայրամովը հերախոսազրույց են ունեցել, որի ժամանակ քննարկել են Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարների երկագող համանավորվացությունների կատարման ընթացքը։ Տարածաշրջանային իրադրությունն ու Երևան-Բաքու հարաբերությունների կարգավորումը այս մասին հայտնում է 10 հղումանելով Ադրբեջանի ԱԳՆ-ի մամուլի ծառայությանը քննարկվել է նաև Մոսկվայում կայացած 3+3 ձևաչափով Հայաստան-Ադրբեջան-ՌԴ-Թուրքիա-Իրան եւ այդ ձևաչափով հանդիպումներից վրաստանը հրաժարվել է։ Հիմնադիր Ժողովը եւ հայ ու ադրբեջանցի հասարակական ցորիչների հանդիպումը Լավրովն ու Բայրամովն ավանդրադարձել են ռուս-ադրբեջանական հարաբերությունների օրակարքային ու այլ հարցերի։ Free News-ը ի համգրում է միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Գրասենյակը մանրամասնել է նրալիազորությունների շրջանակը։ 2021 թվականի դեկտեմբերի 28-ին ուժի մեջ է, է մտել մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, որով ընդլայնվել է ներկայացուցիչի լիազորությունների շրջանակը եւ փոփոխվել ներկայացուցիչի ստոնի անվանումը այսուհետ միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչն օրենքի ուժով ապահովելու է պետության շահերի ներկայացումը մարդու իրավունքների եվրոպական դատարանում արդարադատության միջազգային դատարանում միջազգային արբիտրաժներում օտարերկրյա դատարաններում եւ հաշտարարական գործընթացներում սլիմը գրում է yeah, ամերիկայի միացյալ նահանգները կֆինանսավորի հայաստանում ժողովրդավարության զարգացումը Երևանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը կֆինանսավորի Հայաստանում ժողովրդավարության զարգացումը եւ բաց մրցույթը հայտարարել համապատասխան նախաձեռնությունների համար նշվում է, որ դիվանագիտական ներկայացուցչության ծրագիրն ուղղված է Հայաստանում ժողովրդավարության զարգացմանը, մարդու իրավունքների պաշտպանությանը եւ քաղաքացիական կրթության խթանմանը ուղղված նախագծերին աջակցելուն։ Ֆինանսավորման ընդհանուր ծավալը կազմի 400 000 դոլար։